երբ որ շուշից վերջին անգամ վերադարձա, այնց վերադառնալուց ամենաչափես նախագահներին գնում էի եւ չեմ էլ ամաչում այդ բառի համար, զեկուցում էի ինչ վիճակ է ու արկա այնտեղ եւ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, հիշում եմ այդ ծաներ, շատ ծաներ էր եւ միշտ քննարկում էին, լավ ինչ անենք որ այս պատերազմը կանգնի, այդ որ պիտի գնային Մոսկվա, հետո Նիկոլը չէր համաձայնվել որոշակի կարգավիճակ տալ, որ Մոսկվա գնալուց Լևոն Տեր-Բերսյանը եւ Քոչարյանը որոշակի կարգավիճակ ունենային, հասկանային թե իրանց խոսքով օդի մեջ է լինելու, թե նշանակություն ունենալու է։ Իմիջիալից այդ զրույցին եղել են շատերը, մենակ ես չէ, որ եմ մասնակցել եմ այդ Շուշի անկման մասին, որ ամեն ինչ տանում է դրանք, ես իրան պատմեցի, թե ոնց էինք մենք, ուրեմն վիզուալ տեսնում, որ թուրքական շարասյունը գալիս է, գալիս էին կածանով դեպի Շուշի, եւ հրաման չկար, որ դրանց վրա կրակեին, ապշած էինք մենք։ Այն ժամանակ ես կապվեցի Ագոն, կար Արկածի Կարաբեդյանը, զանգեցի ինձ, գնացինք, հանդիպեցինք, ասեց Գառնիկ Շուշին վաճառել են եւ այլ եւ այլ, դեռ ալլա մի քանի օր կար։ Ինձ եկա Երևան, առաջիններից մեկը հանդիպեցի Սերժ Սարգսյանին, զեկուցեցի, որ սենց վիճակ է ախր, վիզուալ տեսնում ես, որ մարդիկ գալի մտնում են, ասես Գառնիկ ջան, հավատա, որ Շուշի հանձնման ծրագիր արդեն Նիկոլը ունի ինքը հանձնելու է դա։ Եվ այդտեղ էլ չի բացառում, որ ինձ այդտեղ կավարտվի, բայց դրանից հետո մենք նույնիսկ վտանգավորություն ունեի, որ իրանք, որտեղ արդեն գիտենք Սամոն ինչ էր ասել անվտանգության խորհրդի նիստում, որ միջանցք բացեն եւ ամբողջ բնակությանը անեն, 10 օր ժամանակ ընտրեն Ալիևից, բավական է հանձնում երկիրը։ Կարևորը, որ նույնիսկ այդ արդեն մտավախությունը կար, որ կարող է Ստեփանակերտն էլ հանձնեն, որտեղ այդ պանիկան եւ այդ օրը, որ մի քանի կիլոմետր մեքենաների շարասյունը շարժվել էր դեպի Երևան, այդ պանիկան կանգնացնելը շատ դժվար էր։ Հիմա մտավախություն կար, լավ է, որ Ռոբերտ Քոչարյանը այսպես հայտ ներկայացրեց, ասեց կրելու ենք, մասնակցելու ենք, կրելու ենք, եւ սա նշանակում է, որ իր շուրջ հնարավոր ինչ որ բան ձևավորվի։ Եվ 20-ի հանրահավաքը, հա, 20-ի հանրահավաքը կապ տեսնում եք, թե կապ չեք տեսնում, եւ ինչ կոչ ունեք 20-ի հանրահավաքը։ Անպայման, անպայման, յուրաքանչյուր մեկը սիրում է Հայաստանը, Արցախը ու հայությունը ընդհանրապես, կամ Հայաստանը պարտավոր է այդ օրը մասնակցել։ Դե սատանակը նայեք, Նիկոլի կողմից են ախր, Սատաննա, այդ Սատաննայի անունը աննա չի, իսկապես Սատաննա է, Սատանան է, Սատանայա պաշտը, որտեղ աննա անունն է, լավ անուն է, բայց անասունի խեն կծրե չի, դրանը Սատաննա է, ինչի արա, մորացեք Լենինը, այնտեղ Ռոզա Լյուքսեմբուրգը է, Կլարա Ցետկին է, եւ որ հայերում էր, ասում էին ոնց եք կան, ասում էր դուք առաջին հերթին քաղաքական գործիչներ եք, այն առաջին հերթին գերագույն գլխավոր հրամանատար է եղել Աննան բունկերներում, նույն Սամվելի գլխին, նոր կին, արա ի՞նչ կին ենի, հայրենիքը տարավ ծախեց, ասում եք կնոջ մասին տես բան մի ասա, հիմա նա ի՞նչ կին է, ուրիշ բան կասի, նա տղամարդություն կամ էր, բայց ի՞նչ կին չի, դա ուզում եմ ասեմ, որ իմանաք, հիմա այդ մարդիկ, երբ որ հանձնում էին այդ ամեն ինչ, մտքից թելներ կտրեցի Սատանին, ձեր մտքի թելը կտրեց 20-ին, Սատանան ասում է իր սատանիստերով աղոթում է, որ այսքան օրը ցուրտ տանի, այայո, ծիծաղում են այն, նույնիսկ ասում են այնտեղ գնացել են ողբերգական վիճակ, Իջևան է, Դիլիջան է, այնտեղ բունկեր կա, չէ, որտեղ Նիկոլն էլ էր թաքնված այդ ամսի 9-ին, 10-ին, 11-ին, 12-ին, սատանիստներին առե գնացել են այնտեղ աղոթում են, որ այս ամսի 18, 19, 20 ցուրտ տանի, բան, ոչինչ, ցուրտ էլ անի մեկը, սրանք գնան, սա է, իսկ կրելու ենք, իրագործվելու է դա, ես վստահ եմ, որ այո, կրելու ենք ու շատ լավ ենք կրելու, բայց առանց իրա, Նիկոլը չի կարա մասնակցի որևէ ընտրության, Նիկոլը չի կարող կազմակերպել որևէ ընտրություն, հաստատ դրան չի հասնելու, եւ կրելու ենք, որտեվ մի քանի ճակատով ես վստահ եմ, որ ընդդիմությունը կմասնակցի ընտրությունների, եւ կարծում եմ ամբողջական սպեկտրը, իսկ իմ քայլական ոչխարներին սպասում եմ մեծ դատ Նիկոլի գլխավորության, դատի ժամանակ շատերը կորնան, բայց ու կվնգստան։ Պատասխան ունեք, ինչու է 3.5 ամիս դեռ շարունակում մնալա պատերազմի կապը։ Գիտեք, ախր այդ շոկը, հիմա տեսեք, շատ դաժան բան եմ ասում, պատերի ունեցել երեք չէ առաջի օր, եթե չեմ սխալվում, մենք ունենք զինվոր, որին 3 անգամ են թաղել,
Եվ դա եղել է թակ տղա, միակ տղա։ Ուրեմն առաջին անգամ ոտն են ճարել առանձին, դենկայով բերել են, թաղել են, հետո ճարել են մարմիդը, վերջում են գլուխն ու միտևը։ Բայց իգե ծնողները երեք անգամ թաղել են իրանց զոհված որդուն, երեք անգամ, առանձին առանձին մասերով։ Ես չգիտեմ պատմության մեջ ուրիշ տենց դեպք կա, եւ սրանից հետո մենք ոնց ենք մտածում, որ կարող են Նիկոլ ապրել, Աննա ապրել։ Հասկանում եք այդ Լելե Թեփեի օպերացիան, որի հրամանը տարցակել է անձամբ Աննան Նիկոլիս տեղից բանով, այդ օրը մենակ 1300 երեխա են կործվել, 1800 չէ, 1300 փաստ։ Եվ այդ երեխեքին հիմա մաս-մաս են թաղում, ու մի քանի անգամ են ծնողները իրանց երեխեքին թաղում։ Հասկանում եք, ոնց կար, հիմա ժողովրդը շոկի մեջ է։ Պատկերացրեք հարազատները, որոնք երեք անգամ նույն երեխի թաղման մասնակցել են։ Դու հիմա եւ նրանց ասում ես, արի հրապարակ, ինքը չի էլ բալիկը, իրանք ես վստահում, չեն էլ պատկերացնում, չեն էլ հասկանում ինչ է տեղի ունեցել։ Մի քանի անգամ գուցե տարիներ է պետք, որ այդ մարդիկ մարդկայնորեն կարողանան զգալ աշխարհը, թե ինչ է։ Թաք տղա կորցնելը, միակ տղուն կորցնելը, այդ ծնողները էլ են տարիքի են, որ նորից երեխա ունենալ չեն կարող։ Ախր սա դիպատի տեսնել։ Հասկանում եք, մենք էլ ինգերներ ենք կորցրել, հրաշալի ինգերներ։ Ինգերներ ունենք, օրինակ կարոտինը տենց էլ չկարողացանք առաջին պատերազմից հետո հայտնաբերել, Թաթուլի մարմինը մաս-մաս ենք հավաքել, նույն պետոինը, հասկանում եք, ծանր բան է, բայց այն ժամանակ գոնե գիտեիր, թե արդյունքում ինչ ունես, հիմա ունես պարտված երկիր, մաս-մաս թաղված երեխեք, մոտ 7000, և անասուններ, սատանիստներ, Նիկոլի Ուրատենգը ղեկավարությամբ, ծանր բան է, հասկացեք, անհնար ծանր բան է, շոգից դեռ հասարակությունը չի կարողանում դուրս գալ։